Ծնվել եմ 2001 թվականին, բնակվում եմ Եղեգնուտ համայնքում, արդեն 10 եւ ավել տարիներ զբաղվում եմ անասնապահությամբ, գյուղատնտեսությամբ։ Փոքր հողատարածքում հնարավորինս շատ էկոլոգիապես մաքուր սնունդ ենք ստանում, տարբեր տեսակի լոլիկ, բիբար, ծիծակ, մոշ, մալինա, հողը հիմնականում պարարտացնում ենք գոմաղբով։ Մայրիկիս քրտնաջան աշխատանքի շնորհիվ գարունը եղանակները որ բացվում է, ինքը սկսում է մշակել հողը, անընդհատ օրվա մեծ մասը անցկացնում հողում, տարվա մեծ մասը օգտագործում ենք մենք մեր սնունդը։ Տեղական անասունների զարգացումը տեղի ունենում օրինակ ավելի բարդ, քան մարդիկ պատկերացնում են։ Տեղական անասունների եկամուտը ավելի քիչ է, գործերը, ծախսերը ընթացիկ ավելի շատ են, այսինքն դրա համար պահանջվում է գլխաքանակ։ Իսկ գլխաքանակի այդ մինիմալ, որ կարաս արդեն դրանով ապրես, դրան հասնելու համար պահանջվում է երկար տարիներ։ Ունենք ստեղծած տեխնիկա, որոշակի քանակությամբ տեղական անասուններ, կիսակառույց կառուցված անասնագոմեր ունենք, ուզում ենք կոլեկտիվ տարբերակով զարգացնենք, որ այդ թե ֆիզիկական, թե ֆինանսական աշխատանքները ավելի հեշտ լինի։ Մեր տարածաշրջանում սպանդանոց գոյություն չունի։ Օրենքը մարդկանց ստիպում է անասունը միայն ու միայն սպանդանոցով սպառողին հասցնել։ Մեր սարերը 20 կիլոմետր հեռավորություն ունեն գյուղից։ Գյուղից մինչև Վանաձոր մոտակա սպանդանոցը ևս 40 կիլոմետր։ Այսինքն ամառվա ժամանակ սարի շրջանում մինիմում 30-40 հազար դրամ պետք է մարդը մի անասնունի համար ծախսի, որ հասցնի սպանդանոց։ Տեխնիկան ու անասնունների որոշակի քանակը ձեռքաբերվում է գյուղվարկով։ Ճիշտ է, սովորական վարկերից տարբերվում է գյուղատնտեսական վարկի տոկոսները, բայց այնքան չի տարբերվում, որ կարենաս լիարժեք դրանով ստեղծես։ Ու մի հատ սենց պրոբլեմ էլ կա գլխավոր, որ ասենք կողքից մարդիկ նայում են, ասում են դե ընդհանրապես հաշվում են քո շահույթը ու համեմատում են խոսքի մի քանի տարի առաջվա շահույթի հետ, կարան իմ հարցերին պատասխանեն, ասեն, որ մսի արժեքը բարձրացել է։ Բայց հաշվի չեն առնում, որ այդ դրան զուգահեռ բարձրացել է նաև դիզվառելիքի արժեքը, կենցաղային հարցեր լուծելու բոլոր արժեքները բարձրացել են։ Ես առաջարկում եմ, որ հնարավորության չափով երիտասարդներին օգնեն, որ կամ տեղական անասունների գլխաքանակը կարողանան շատացնել, կամ տոհմային անասուններ ստեղծեն, որովհետև տոհմային անասունները արդեն ոնց ասած ավելի եկամտաբեր են, կարող ես աշխատես կաթի վրա։ Օրինակ մեր տեղական անասունների կաթը արդեն ձեռնտույց, որովհետև կաթի արժեքը 120 դրամ է, տարվա կտրվածքով եթե հաշվենք, օրական տեղական կովը առավելագույնը 10 լիտր կաթ է տալի։ Իսկ արդեն տոհմային անասունները կարան երկու չափը կաթ տան, ավելի արդյունավետ լինի ու եթե կարենաս այդ ծախսերը դու քո կենցաղային ծախսերը հոգաս, արդեն կխորանաս գյուղատնտեսության մեջ։